Hiç gidemedi o. Ama hiç gidemez. Gideyim bolur tuyl kovmayı. Gideyim ortağı çarvatı boyu çoğru çarvatı. Վրամի միակ թշնամին Արնոնն է։ Իսկ անեղ երեխեք ինչ կապ ունեն։ Դիտավորյալ ես են դուրս գալիս, որ չհանդիպեն ինչ ուզեն։ Անում ենք խոսելու ոչ մի բան էլ չունի։ Անիս տալելով կնում էր։ Կարո՞ղ ես որ բախվարանում։